Երկու օր առաջ է բժիշկ Մանվելյանը վերջին հիվանդիմոտ ախտորոշել ամիոտրոֆիկ կողմնային սկլերոս։ Այս դեպքում բժիշկն ավելորդ հույսեր չի տալիս, այն անբուժելի է։ Միակ տարբերակը, որն այսօր ժամանակակից բժշկությունն օգտագործում է, Հայաստանում չգրանցված ու դանկարժեք դեղամիջոցն է։ Դրանով մեկ ամսյա բուժման կուրսն արժե 600-700 եվրո։ Երաշխիք, որ այն կօգնի, բժիշկը ցավով է նշում, չկա։ Հիվանդների քանակը մեր երկրում բավականին շատ է։ Տարեկան մենք ունենում ենք առնվազն 30-40 հիվանդ, ամեն տարի նոր դեպքեր։ Դա բավականին լուրջ քանակ է, և սա ոչ միայն բժշկական խնդիր է, այլ սոցիալական, որտեղ այս մարդկանց անհրաժեշտ է աջակցություն։ Բավական բարդ անունով ու բարդ ընթացքով ամիոտրոֆիկ կողմնային սկլերոս հիվանդությունը մարդկանց կյանքը կրճատում է ամենապարզ ձևով, խանգարվում է շարժունակությունը։ Մենք բոլորս ունենք երկու մոտոնեռոն, մեկը տեղակայված է գլխուղեղում, մեկը ողնուղեղում։ Գլխուղեղից ազդակը գալիս է, ուզում եմ ձեռքը շարժել, գլխուղեղի մոտոնեռոնից պետք է գա այդ ազդակը, հասնի ողնուղեղի առաջնային եղջյուններում գտնվող երկրորդ մոտոնեռոնների, որտեղից էլ արդեն կարողանամ գործողությունը կատարել։ Այս հիվանդության ժամանակ հիվանդությունը սպանում է և առաջի, և երկրորդ մոտոնեռոն։ Շարժումը դառնում է անհնար, դժվարանում է շնչառությունը, կլման գործընթացը։ Այս ոչ պարզ հիվանդության վրա հանրության ուշադրությունը գրավելն իսկապես ճիշտ գործ է։ Տարեկան 30-ից 40 հիվանդին նման հիվանդություն ախտորոշող բժիշկը հեռուստաէկրանից է հետևում, թե ինչպես են, այսպես ասած, պայքարում հիվանդության դեմ։ Ֆլեշմոբը շատ լավ բան է, երբ որ մարդիկ իրեն գլխին սառը ջուր են լցնում, բայց պետք է իսկապես հասկանան, ինչի համար ենք սառը ջուր լցնում։ Եթե մենք սառը ջուր լցրեցինք և ոչ մի բանով չաջակցեցինք այս հիվանդության տառապող մարդուն կամ նրա ընտանիքին, ապա մեր արածը ընդամենը ցավոք սրտի ֆլեշմոբել կմնա։ Արտերկրում, որտեղ անցկացվում են նման ֆլեշմոբերը, էկրանի առջև գլխին սառը ջուր լցնելուց նաև գումար է հավաքվում համապատասխան հիմնադրամում։ Մեր ֆլեշմոբը լավ տարածվեց, սակայն դույլերը միմյանց փոխանցելուց բացի դեռևս որևէ աջակցության մասին խոսակցություններ չկան։ Մենք իրականում ունեն շատ ծանր սոցիալական խնդիրներ։ Պետք է օգնել այս մարդկանց։ Մարդ, որ գիտակցությունը լրիվ պարզ է, միտքը լրիվ պարզ է, սակայն նա չի կարող ոչ միայն ինքին սպասարկել, և միակ բանը, որ նա գիտի, դա անբուժելիությունը։ Դրա համար կոչ եմ անում, սառը ջուրը լցնենք իսկապես մեր բոլորիս գլխին և աջակից լինենք այս հիվանդներին։ Երբեմն այս հիվանդները նույնիսկ չեն հասցնում դիմել բժշկի շարժումների, իսպառ կանգն ավելի արագ է տեղի ունենում։ Իսկ պաշտոնական վիճակագրությունն աշխարհում խոսում է 350,000 հիվանդի մասին։ Աննա Դավթյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։